Կոլումբիայի համալսարանի խաղաղության հաստատման և մարդու իրավունքների ինստիտուտի կողմից կազմակերպված քննարկմանը մասնակցել են նաև Ամերիկայի հայկական համագումարի համանախագահ Վան Գրիգորյանը և ԱՄՆ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Քրիս Վան Հոլենը։ Միջոցառումը վարել է խաղաղության հաստատման և մարդու իրավունքների ծրագրի տնօրեն Դեյվիդ Ֆիլիպսը։ Նա նշել է, որ նպատակն է ներկայացնել շրջափակման հետևանքով Արցախում ստեղծված ծանրագույն իրավիճակը։ Սենատոր Քրիս Վան Հոլենը իր խոսքում նշել է, որ ականատեսն ենք լինում Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության հերթական դրվագին։ For over 50 days now, Azerbaijan has imposed a blockade on the region. 50 օրից ավելի է Ադրբեջանը Արցախի ժողովրդին շրջափակման մեջ է պահում, զրկելով նրանց սանանդից, դեղորայքից և ամենօրյա անհրաժեշտության այլ ապրանքների մատակարարումից։ Շրջափակվածների թվում են 30,000 երեխաներ, 20,000 տարեցներ և 9,000 հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Մենք օրորի խորացող հումանիտար ճգնաժամի ականատեսն ենք դառնում։ Մենք չենք կարող չբարձրաձայնել այս չարամիտ գործողությունների մասին։ First of all, I want to welcome everyone and say Ռուբեն Վարդանյանը շնորհակալություն է հայտնել միջոցառման կազմակերպան և Արցախին աջակցելու համար։ Նա կարևորել է Արցախը համաշխարհային հանրության ուշադրության կենտրոնում պահելը։ Նա նշել է, որ խնդիրը միայն Արցախի և Ադրբեջանի միջև հակամարտության մեջ չէ։ Խնդիրը մեր հայրենիքում ապրելու մեր իրավունքի մասին է։ We said very clearly we are ready for negotiation, we're ready for discussion, we're ready for Մենք ասել ենք, որ պատրաստ ենք բանակցությունների, պատրաստ ենք քննարկման, պատրաստ ենք խաղաղության, բայց այն պետք է հարգեն բոլոր կողմերը։ Կարող ենք ապրել կողքի, բայց ոչ երբեք մեկ պետության կազմում, ինչը բացարձակապես անընդունելի է նախագահ Ալիևի համար, ով բացահայտ հայտարարում է, որ նախընտրում է Արցախն առանց հայերի, եթե հայերը չեն ցանկանում ապրել ադրբեջանի օրենքներով։ Սա լուրջ մարտահրավեր է ազգերի ինքնորոշման իրավունքի և ժողովրդավարական մյուս սկզբունքների համար։ Վան Գրիգորյանն ընդգծել է, որ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները վկայում են այն մասին, որ Ադրբեջանը ձգտում է վտարել Հայաստանի և Արցախի ժողովրդին իր հայրենիքից։ Այդ էկոակտիվիստները էկոակտիվիստներ չեն, նրանք հատուկ ծառայությունների անդամներ են և տարբեր ձևերով կապված են Ալիևի կլանի հետ, նրանք պաշտոնական լիազորություններ ունեն։ Գրիգորյանը նշել է, որ Ադրբեջանի և Թուրքիայի նախագահներն իրենց ժողովուրդներին պատրաստում են նոր պատերազմի։ Արցախն ինքնապաշտպանվելու իրավունք ունի և ես հույս ունեմ, որ ԱՄՆ-ն և մյուս պետությունները կաջակցեն նրան այդ հարցում, ընդգծել է Գրիգորյանը։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։